Դիտրոնը ասում էր, վատ կառավարման դեպքում լավ օրենքներն անգամ չեն փրկի պետությունը կործանումից, իր ժողովրդներին անկումից. Բարև ձեզ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում այսօր մենք հյուրընկալել ենք Հայրենիք կուսակցության խորհրդի անդամ Արսեն Բաբայանին։ Բարև ձեզ, պարոն Բաբայան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Դուք գալիս եք ազատության հրապարակից, արդեն 2 օր է Արթուր Վանեցյանը իր համախոներով անժամկետ նստածություն անում ազատության հրապարակում։ Նշվում է, որ վտանգված է ոչ միայն Արցախը, այլ նաև Հայաստանի Հանրապետությունը։ Արդյոք իրավիճակը այդքան կրիտիկական է, որ նման քայլի եք գնացել դուք։ Իրավիճակը շատ-շատ ավելի կրիտիկական է, քան երբևէ հնարավոր էր պատկերացնել։ Եվ դրա այսպես հաստատումը եղավ ազգային ժողովում, երբ վարչապետի պաշտոն զբաղեցնողը 2 ելույթներում իրար հաջորդող ակնհայտորեն ասաց, որ Հայաստանի Հանրապետությունը պաշտոնական Երևանը, ես կարող եմ նույնիսկ ասել, շատ ակնհայտորեն այն իմաստով, որ գուցե ելույթից դա շատ փորձել էին այսպես լղոզին, բայց հստակ ասում են, որ պաշտոնական Երևանը Արցախը տեսնում է Ադրբեջանի կազմում, ավելին որոշակի այսպես հայտարարությունները վերլուծելուց հետո էլ հասկանում ես, որ ոչ միայն տեսնում, այլ արդեն տվել են համաձայնություն Արցախը Ադրբեջանի կազմում լինելու համար։ Ուստի ավելի կրիտիկական հնարավոր չի պատկերացնել, այսինքն մենք կամ կունենանք Հայաստանը, կամ չենք ունենա, որովհետև գիտեք, Արցախը չի միայն խնդիրը, եւ ինքն էլ իր ելույթում հստակ ասում է, որ նույնիսկ այդ պարագայում, երբ Արցախը կլինի Ադրբեջանի կազմում, դեռևս դա չի նշանակում, որ կերաշխավորվեն հետագա անվտանգային խնդիրները, որովհետև հղումանելով իր սիրելի Ադրբեջանի նախագահին, ասում է, թե դուք գիտեք նրանց նկարտումները Հայաստանի Հանրապետության տարածքների մասին։ Եվ ի վերջո, որ տեսնում ենք պաշտոնական տվյալներով շուրջ 40 կիլոմետր տարածք, Կարակուսի կիլոմետր տարածքում հիմա մեր սուվերեն տարածքում Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում թուրքերն են, ադրբեջանցիներն են, թշնամին է, հասկանում ես, որ այն, ինչ մենք կանխատեսում էինք այս 2-3-4 տարիների ընթացքում, մեր կանխատեսածից մի բան էլ ավելի վտանգավոր իրողություններ են տեղի ունենում։ Տեսեք, նշեցիք օկուպացիայի մասին Ադրբեջանի կողմից, այդ առումով եւս ապշեցուցիչ հայտարարություն արեց Նիկոլ Փաշինյանը ստերության, հայտարարելով, որ մենք էլ ունենք տարածքներ, որոնք Ադրբեջանից տարածքներ, որոնք մեր վերահսկողության տակ են։ Բայց օրինակ Սև լճի մասին, բայց որևէ տարածքի անուն չտես, թե այդ որ տարածքի մասին էր խոսքը։ Ենթադրվում է, որ այստեղ անկլավների մասին է։ Նշանակում է, որ այո, կան եւս տարածքներ, այսինքն պետք է հասկանալ, չէ՞, այդ մարդը, որովհետեւ տեսեք, ինչ է ասում ինքը։ Գալիս է այսպիսի հայտարարություններ է անում, օրինակ, այո, մեր վերահսկողության տակ էլ իբր կան ադրբեջանական տարածքներ, այսպես լողոզված, որպիսի երբ որ իր դավադիր ծրագիր իրականացնի, ասի, շուտով, բայց ես ասել եի ազգային ժողովում, չէ՞։ Անկլավները նույն։ Այսինքն արդեն կարելի հասկանալ, որ կա համաձայնությունը նույնիսկ այն տարածքների հետ կապված, որտեղ հենց հիմա խնդիր չկա։ Տեսեք, իշխանության հիմնական օրակարգը ձեր ասացի շրջանակներում խաղաղության դարաշրջանն է, այսինքն ամեն գնով հասնել խաղաղության, ինչ պահանջում է Ադրբեջանը տալ, եւ փորձել լավ հարաբերություններ հաստատել, որքանով դա կստացվի, ինչպես նշեցիք, հարց է։ Ինչ ծրագիրը այդքանով հասկանալի է, ինչ է առաջարկում ընդդիմությունը, շատ հստակ, հա, որովհետև իշխանությունը նաև այդ համատեքստում ընդդիմությանը մեղադրում է պատերազմի կուսակցություն լինելու մեջ, այսինքն հայ, տեսեք, մենք խաղաղություն ենք ասում, այո, ընդդիմությունը հակառակն է ասում եւ պատերազմ է քարոզում։ Իշխանության կողմից վկայակոչվող խաղաղությունը բլեֆ է, գոյություն չունի։ Ընդդիմությունը վերագրել պատերազմի, ցանկացող կամ պատերազմի ընդդիմություն, դա ստոր ստախոսություն է, նպատակ ունենալով մարդկանց վախեցնել։ Ընդ որում, ինքը չի միայն ընդդիմությանը, հա, այսպես ասած, պատերազմի ճակբաներ պիտակը կպցնում, ինքը իրեն էլ է կպցրել այդ պատերազմի վտանգը, ինչ առումով, որ կամ կլինի խաղաղություն իրենց պատկերացրած, կամ կլինի պատերազմ։ Նախ իրենց պատկերացրած խաղաղությունը չի կարող լինել խաղաղություն, դա խաղաղություն չի, պարտադրանքով երբևէ խաղաղություն չի լինում։ Որևէ, հա, պատմության ամբողջ ընթացքը, միջազգային ամբողջ փորձը երբևէ որևէ մեկը չի կարող հիշեցնել պարտադրանքով խաղաղություն։ Եթե նա պարտադրանք ունի քեզ հանձնելու քո սուվերեն տարածքները եւ դրա շուրջ իբր խաղաղություն հաստատելու, այն էլ այնպիսի պետություն, ինչպիսին Ադրբեջանն է, հանձինս իր ղեկավարի, որը նույնիսկ Երևանի նկատմամբ ունի նկարտումներ, չի կարող լինել այդպիսի խաղաղություն, ընդհանրապես գույություն չունենում խաղաղություն։
Իսկ ընդդիմությունը հստակ խաղաղության կողմնակիցն է։ Ստի մասին թե պատերազմ։ Նախ եկեք հասկանանք ինչ է նշանակում, եթե չլինի խաղաղություն, կլինի պատերազմ։ Մի հատ հարցնենք մեզ, ում հետ կլինի պատերազմ։ Ունեք եկեք հասկանանք։ Ադրբեջանի հետ։ Իշխանությունն է ներկայացնում Հայաստանի Հանրապետության կամ Արցախի Հայաստանը։ Եկեք չմոռանանք, որ մենք ունենք իրավաքաղաքական պայմանագրեր մեր դաշնակից Ռուսաստանի հետ։ Առանձին հայ-ռուսական պայմանագիրը, որի համաձայն Ռուսաստանի Դաշնությունը օրինակ պաշտպանում է սահմանները, եւ չմոռանանք ՀԱՊԿ-ը, ՄՈԴԿԱԲ-ը։ Չեն կարող մոռանալ նաեւ, որ Արցախում այսօր ռուսական խաղապահ ուժերն են իրականացնում ծառայություն։ Հիմա ես հարց տամ։ Այսինքն ուզում եք ասել, որ Ադրբեջանը կհարցակվի Ռուսաստանի, հա, Ռուսաստանի վրա կհարցակվի։ Սրան, որ զուգահեռ մենք գումարում ենք նրա բոլոր գործողությունները հակառուսական ընդգծված այդում այդ երկու ելույթների ընթացքում, մենք տեսնում ենք, որ նա ունի հստակ նպատակ։ Նա ունի նպատակ հանձնել Արցախն ամբողջությամբ, թողնել Ադրբեջանի կազմում եւ հաստատել իր պատկերացրած իբր խաղաղությունը, որի համար պատրաստ է անգամ մեր տարածքները Հայաստանի Հանրապետության, մեր ասելով բոլորն են մերը, ես նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, անգամ այդտեղի տալ բավականաչափ տարածքներ։ Ի դեպ ցավոք այդպես, բայց պատերազմից հետո այս նույն իշխանությունը բանակը վերազինելու, բանակը ոտքի հանելու ուղղությամբ որևէ քայլ չի կատարել։ Դե տեսեք, ինքը այդ ելույթների ժամանակ ըստ էության այդ փաստին հակափաստարկելով նշում է, որ տեսակ Սոտ Խոզնավարում ադրբեջանցիները անեքսիա արեցին եւ ՀԱՊԿ-ը չկար այդտեղ։ Ռուսաստանը չպաշտպանեց։ Դա հենց այն ինչի մասին խոսում է։ Այսինքն հակառուսական դրամատրություններ ստեղծելով նա փորձում է վախեցնել հասարակությանը, որ Ռուսաստանը չի պաշտպանելու։ Գիտեք, ված բան պիտի ասեմ, ես չեմ բացառում, որ իր այս քայլերի գործողությունների հետևանքով Ռուսաստանը իսկապես մի օր որոշի, որ չպետք է պաշտպանի որևէ դեպքում, որովհետև եթե դու ակնկալում ես պաշտպանություն, այն էլ այն դեպքում, երբ դու պատերազմից հետո անցել է տևական ժամանակ, որևէ քայլ չես կատարել քո բանակը խելքի բերելու համար, հույսդ էլ միայն դրել ես խաղապահ ուժերի վրա եւ Ռուսաստանի ուժերի, զինված ուժերի վրա, հիմա դուրս ես եկել, ինչի համար ես դու հակառուսական այդ քարոշչությունը իրականացնում, որպեսզի հարաբերությունները փչացնես, բայց զուգահեռ ինչ ես արևմուտքի հետ հարաբերությունները փչացնում։ Ինչ առումով ասում են, արևմուտքի հետ շատ լավ հարաբերությունների մեջ է ինքը։ Քաղաքական անսկզբունքային դիվանագիտության մեջ, քաղաքական անսկզբունքայնության մեջ մենք մեծ խնդրի առաջ ենք կանգնած։ Քանի որ այս մարդը միայն իր իշխանությունը պահելու համար պատրաստ է ամեն ինչի, ընդ որում տարածքները հանձնելն էլ է կապված բացառապես իր անձնական իշխանությունը պահելու հետ։ Եվ քանի որ նա միայն նպատակ խնդիր է դրել իր իշխանությունը պահելու համար, նրա մոտ նկատելի են նույնիսկ ակնհայտ վախերը, վախեր ամեն ինչից, վախեր բոլորից, արտաքին գործոններից, արևմուտքից, ռուսը բոլորից, իսկ այս վախերը բերում են նրան, որը կրկին տեսանելի է, որ օրինակ ցանկացած հեռախոսազանգ արտաքին մեր գործընկերներից որը մեկի կողմից կամ ընդհանրապես միջազգային հանրության ներկայացի, օրինակ արևմուտքից որևէ զանգ եւ 5 ռուբլիանոց 10 ռուբլիանոց մի քիչ այսպես չակերտար ասեմ հայոյանքը վերելու են նրան ոչ գիտակցված կամ հիստերիկ շարժումների դիվանագիտության մեջ, ինչը վնասելու է բնականաբար մի շարք այլ գործընկերների։ Եվ հակառակ կողմից զանգը նույնպիսի նորից վերելու է նրա, որ ինքը հիմա էլ կատարելու է լիարժեք հակառակ քայլը ի վնաս այն մյուսի։ Մենք կարող ենք այսպիսի պայմաններում ապահովել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անվտանգությունը։ Դե վերջին 2-3 տարում տեսանք, թե ինչքանով է դա ստացվում ըստիցան։ Ցավոք սրտի գնալով շատ ավելի վատ է։ Եվ ցավոք սրտի այն տեմպը, որ այս իշխանությունը վերցրել է ամբողջական կործանելու մեր հայրենիքը, բոլոր կանխատեսումներից առաջացան։ Օրինակ մենք նախատեսել ենք, մենք իրականացնում ենք մարզերում այցելություններ։ Պարոն Վանեցյանը իր հայտնի հարցազրույցում ասուլիսում էլ այդ մասին խոսեց, լայվում էլ այդ մասին խոսեց։ Մենք սկսել ենք մարդկանց հետ քննարկումներ, աշխատանքներ, բայց ինչու է շտաբում իշխանությունը այս բարակայում, որ հաստատի դուք արձագանքում եք, հա։ Իշխանությունը հայտնի է, որ հաճախ գալիս է բանավոր պայմանավորվածությունների աշնամի պետության հետ։ Մենք գիտենք, չէ՞, հայտնի է Սյունիքի հետ կապված տարածքների եւ այլն։ Ես չեմ բացառում, որ բանավոր արդեն շատ խորքային պայմանավորվածություններ կան, շատ խորքային։ Եվ գուցե նաեւ ժամկետի պայմանավորվածություն կա։ Շտաբողականությունը բնականաբար իր ծրագրի միջև վերջ ավարտելն է։ Իսկ այդ ծրագրի մասին մենք արդեն հասկացանք ինչի մասին է խոսքը։
te vaut să îngușească, te înci masina host. Asta mă gândesc, încă ce, încă ai levers, întruțiunerii ce tocani vor stațele, hapeuțiam, varcecan resursele, chilarmam, stațele, ide amar țangali, zainere, ai levers, cea chiar ne rămase, vahenal, o cinciuni, e bațait, asume ai nișor, menching asum, e vin că bațait, asum, ai o talu. Տեսեք, դուք ասում եք, որ եթե չգնահա այդ քայլին, դրված կլինի իշխանության խնդիրը, այսինքն իր իշխանությունը կախված է միջազգային օրակարգից, որին նա հաղում է կատարում, հա, միջազգային հանրության։ Եթե չանի այդ քայլը, ես ասեցի, քանի որ նա միակ իր սրբությունը իր աթոռն է, իշխանությունն է, եւ դրա հիման վրա, դրա հետևանքով նա ունի աննորմալ վախեր, վախեր բոլորից։ Այդ վախերի հետևանքով նա կատարում է ոչ ադեկվատ գործողություններ։ Այդ վախերի հետևանքով նա չի կարողանում միջազգային գործընկերների հետ ունենալ հարաբերություններ, որովհետև օրինակ վախենում է, որ այսինչ արտաքին, հա, գործընկերը կարող է իրեն, չգիտեմ, վնաս տալ կամ հերացնել իշխանությունից։ Աննորմալ վախեր։ Աստված չանի երբևէ, որ Հայաստանի իշխանություններին հերացնեն այլ պետություններ, Աստված չանի նման բան, նույնիսկ Նիկոլ Փաշինյանի դեպքում, ինչպես ասուլիսի ժամանակ նշեց նաև պարոն Վանեցյանը, բայց ինքը ունի աննորմալ չտրամաբանված, նաև դե ի վերջո մենք գիտենք, որ իր մոտ այդ խնդիրը վաղուց կա, եւ դրա հետևանքով կատարում է աննորմալ գործողություններ, բացառապես մի նպատակ ունի, իշխանությունը պահել, եւ դրա պատճառով կատարում է միայն միտված այդ իշխանությունը պահելուն աննորմալ գործողություններ։ Օտար ուժերի մասին խոսեցինք, երբ Վանեցյանը հայտարարեց Ազատության հրապարակում ակցիայի մասին, ժամեր անց Facebook-ում, լրատվամիջոցներում շատ ուժեղ հակակարգ սկսվեց։ Արևմտյան դոնորներից ծնվող որոշակի մարդկանց կողմից։ Ինչ ենք այդպես արևմտյան ասում։ Հայկենք հարպարզ ասենք, Սորոսյան ակտիվի կողմից։ Եվ ոչ միայն։ Ձեզ մեղադրեցին Ռուսաստանի պատվերը կատարելու մեջ, նշեցին, որ Վանեցյանը Մոսկվայից է եկել, դրա համար է հանրավականում, այսինքն ըստ էության արևմտյան այդ հատվածը մեղադրում է ձեզ ռուսական կողմնորոշում ունենալու մեջ։ Արևմտյան հատվածը սարսափի մեջ է, որովհետև տեսնում է, որ իշխանության է գալիս ազգային մտածողությամբ ուժ, իսկ ազգային մտածողությամբ որևէ ուժ չի կարող թույլ տալ, որպեսզի մեր պետությանը էապես վնաս տվող, անհասկանալի կամ շատ դեպքերում շատ հասկանալի ֆինանսավորումներ ունեցող եւ հակապետական գործունեություն իրականացնող կառույցները, կազմակերպությունները կամ ծառայությունները որ չեն կարող գոյություն ունենալ, նրանք պարզեն, որ պետք է վախենան եւ թող վախենան։ Այսինքն կողմ եք, որ այդ կառույցների գործունեությունը սահմանափակվի Հայաստանի ցանկացած հակապետական, ընդ որում չեմ ասում որևէ դեպքում անուններ կոնկրետ թեև նշած, պետք է դա ի վերջո վերջնականապես փաստարկված ապացուցվի, որի համար անհրաժեշտ են գործիքներ, քննություն եւ այլն։ Ցանկացած հակապետական գործունեություն պետք է համարժեք, ադեկվատ պետական պետության ապարատի կողմից ստանա ռեակցիա, եւ որևէ կառույց, ծառայություն, անձ, անհատ չի կարող իրականացնել հակապետական գործունեություն, որտեղ հակապետական գործունեությունը հանցագործություն է։ Այսինքն իրենց գործողությունները կարող ենք այս համատեքստում դիտարկել հակապետական։ Թույլ տվեք շատ չմանրամասնել այդ ամենը, բայց մենք ակնհայտ գիտենք շատ գործողություններ, որոնք առնվազն, հիմա ես քանի որ չունենք այսպես ասած քննությունը, օտաստ օթում կախված լուրերը, չեմ տա այդ քրեական օրենսգրքով, հա, նախատեսված որակումը, բայց կարծեմ, կասեմ, որ պետությանը վնասող, հայկականությանը վնասող բավականին մեծ այս ծրագրեր են նրանք իրականացնում, սկսած կրոնի նկատմամբ, եկեղեցու նկատմամբ, լեզվի նկատմամբ, ոտնձգություններից, պատմության նկատմամբ, ոտնձգություններից, բանակի նկատմամբ, ոտնձգություններից։ Մենք տեսել ենք բազմաթիվ այդպիսի օրինակներ կա։ Նաև Արցախի հետ կապված, եթե չեմ սխալվում։ Բնականաբար, իսկ Արցախը նրանց երևի թե այն հիմնական թիրախն է, որին պարբերաբար հարվածում են։ Պարոն Բաբայան, նաև Վանեցյանին սկսեցին մեղադրել ևս մեկ անգամ, Շուշին հանձնելու մեջ, իդեպ շատ հետաքրքիր է, որ իշխանությունը ըստ քաղաքական իրավիճակի տարբեր մարդկանց միշտ մեղադրում է Շուշին հանձնելու մեջ, մեկ, ասենք, Սերյան Օհանյաններ հանձնել, հետո Ծառուկյան հանձնեց, հետո Վանեցյանը հանձնեց, այսինքն կան ինչ-որ շարք մարդիկ, ովքեր միշտ մեղավոր են Շուշին հանձնելու մեջ, սրա քարոշության իմաստը ո՞րն է։ Ովքեր մեղադրեցին այդ անունները, դուք գիտեք, անունները չհնչեցնեմ, այլ չհնչեցնենք,
մեր քաղաքացիները կասեն շանտեղ մի դիր։ Ինչ եղավ ազատության հրապարակում։ Երբ որ հարց հնչեցրեցին պարոն Վանեցյանին ձեր նշած անձի անունն էլ տալով, ուղղակի հավաքված ժողովուրդը ասեց դրան շանտեղ մի դիր։ Բայց ես մի անգամ Facebook-ում ինքս եմ դրա մասին գրել, երեք էլ պարոն Վանեցյանը վերջնականապես այդ հարցին պատասխանեց։ Ես չգիտեմ, կա իմաստնորից ասելու թե ոչ։ Փորձեմ, շատ կարճ։ Առաջին, մեկ զորախմբով, հայրենիք զորախմբով, հնարավոր չէի պահել Արցախն ամբողջությամբ կամ նույնիսկ միայն Շուշին։ Բնականաբար մեր զորախմբը մաս է կազմել բազմաթիվ զորախմբերի, որոնք իրականացնում են պաշտպանությունը։ Երկրորդ, մեզ վստահված բոլոր հենակետերը, բոլոր տարածքները, մեր զինված վերահսկողության հանձնված, մինչ այս պահը հայկական են, հայկական ուժերի տիրապետության ներքո են։ Սա արդեն խոսուն փաստ է։ Եվ երրորդ, դրա հիման վրա կա հարուցված քրեական գործ։ Այդ ասեմ, դրա հիման վրա կծիծաղեք, որ ասեմ, որն է։ Ինչո՞ւմն է կան հայտնի մի ֆեյք գոյություն ունի Ռեգինե Պրազյան։ Այո։ Այդ ֆեյքի գրառման հիման վրա եւ մի ոչ հավասարակշիռ կամ անհավասարակշիռ լայվի վրա, այն որ ասում էր հայրենիքի գեներալ, ինչ-որ հիստերիկ էսպիսի բաներ էր անում, դրա հիման վրա նախապատրաստվեցին նյութեր, հարուցվեց քրեական գործ եւ հաստատվեց, որ դրանք բոլորը ստատախոս զրպարտիչներ, ավելին ասեմ, սուտ մատմություն իրականացնողներ են։ Հիմա կարծում եմ, իմաց չունի սրան անդրադառնալ։ Հասկանալ է։ Տեսեք, իշխանության մոտեցումները, ներողություն ուղղակի այդ անձերից մեկին, շուտով զորախումբը դատարան կբերի։ Այդ գործով Շուշի։ Հենց այդ գործով։ Պարզ է։ Տեսեք, վերադառնալով հա քաղաքականությանը, իշխանությունը ըստեյության հասարակությանը հետևյալ մոդելն է առաջարկում։ Ասում է, մենք մենակ ենք, միջազգային հանրություն կոչվածը, իարքյան հասկանալի ով է միջազգային հանրությունը, ինչից է բաղկացած, որ երկրներից եւ այլն, մեզ մենակ է թողել, ասում է պետք է համաձայնվեք Ալիևի պահանջների հետ, այլապես ձեր վիրավիճակը, ձեր վիճակը վատ կլինի։ Այ եւ հասարակությունը այս պարակայում ըստ էության կոտրվում է, հա, դե մարդիկ սովորական մտածողությամբ եւ այլն այս ամեն ինչը լսելուց ասում են, դե հա, աշխարհը մեր դեմ է, մենք պետք է համակերպվենք։ Արդյոք այդպես է, որ աշխարհը մեր դեմ է, ամեն ինչ շատ վատ է, եւ եթե չհամաձայնվենք, մենք կկորցնենք ամեն ինչ։ Եկեք հասկանանք, եկեք մի բան ընդունենք, որ ասածները ճաշած, ասածը ճշմարտություն է։ Ինչի հա, ինչի է այդպես իրավիճակ ստեղծվել։ 3-4 տարի անդադար խոսում ենք այն մասին, որ այսպիսի դիվանագիտությամբ բերելու ես քո գլխին եւ մեր գլխին մեծ խնդիրներ։ Այո, մնալու ես միայնա։ Այո, բոլորը քեզ փորձելու են ճնշել։ Սա հետևանք է այս տարիների ընթացքում գոյություն չունեցող կամ հակապետական դիվանագիտության։ Քիչ առաջ նկարագրում էին նրա վախերով պայմանավորված գործողությունները։ Այն իրավիճակը, որին քաներ նկարագրում է, բացառապես իր ապաշնոր, իր հակապետական գործունեության հետևանք է։ Եվ դրա լուծումը մեկն է եւ ակնհայտ։ Պետք է հեռանայինք, պետք է հեռանա, պետք է գա ազգային այնպիսի իշխանություն, որը կարող է իրավիճակը փոխել, որը ունի պատկերացնում եմ ինչ ընդհանրապես պետությունը եւ ունի գիտելիքներ եւ վստահեցնում եմ դիվանագիտական աշխատանքի շնորհիվ մեր գործընկերների հետ, ռազմավարական գործընկերների հետ, բարեկամ պետությունների հետ, միջազգային ամենատարբեր հարթակներում տարբեր կազմակերպությունների հետ մեր գործոնը կմեծանա, մեզ հաշվի առնող կլինի։ Խնդիրը նրանում է, որ հիմա որոշումները չի ընդունում պաշտոնական Երևանը։ Որոշումներն ընդունում են մեր փոխարեն։ Ինքն է այդպես ասում, հենց իր ձեր նշած հայտարարության մեջ։ Այսինքն դու այլևս գործոն չես, քեզ հետ որևէ մեկը միջազգային խաղացողներից հաշվի չի նստում։ Քո փոխարեն որոշում են, որ պետք է նշաձողը իջեցնես։ Ընդ որում, որոշում են եւ քեզ պարտադրում են, որը դու ընդունում ես, որոշակի առումով կատարում ես, կատարելուց հետո գալիս ես ազգային ժողով, ասում ես, մեզանից պահանջում են նշաձողը իջեցնել։ Դու այդ նշաձողը վաղուց է իջեցրել։ Այդ նշաձողի իջեցման հետևանք է, որ ազգերի ինքնորոշման իրավունքից հրաժարվել ես եւ խոսում ես միայն արցախահայության անվտանգության իրավունքի պաշտպանության մասին։ Ակնհայտ ցույց տալով եւ կամ հստակ ասելով, որ խոսքը վերաբերվում է Ադրբեջանի կազմում գտնվող Արցախի հայության անվտանգ ապրելու իրավունքին։ Տեսեք, ասում են ՄԱԿ-ը կպաշտպանի, իրենց պատգամավորներից մեկը հայտարարել է, որ այ Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը ըստույցան լինելու է ՄԱԿ-ը։ Այստեղ էլ նաև, հա, դրվում է ռուսական խաղաղապահների դրսերման խնդիրը։ Շատ, այո, դրվում է այստեղ նաև հակառուսական այդ գործընթացը, բայց ես իհարկե չգիտեմ ով է այդ պատգամավորը, որ ասել է,
Բայց ենթադրում եմ, որ նա օրինակ ՄԱԿ-ը կարող է եւ չի մնալ ինչ կազմակերպություն է, ուստի իրենց падգամավորների եւ երևի 100%-ի ասացները կարելի ընդհանրապես ոչ մի առումով չընդունել լուրջ։ Որտեղ նա չգիտեն ընդհանրապես ինչի մասին են խոսում։ Եթե իրենց падգամավորը չէր, որ ասում էր, պարզվում է, սխալ է եղել հայտնի թեզը, հա, որ Արցախը երբեք չի լինի, չի լինելու Ադրբեջանի, ասում է, դա սխալ է։ Հա ոնց է սխալ։ Պարոն Պապյան, փորձենք ավարտել եւ ամենակարևոր հարցը, հա, որքան հասկացա, հիմնական խնդիրը Հայաստանի արչեվ ծառացած մարդահրավերներին դիմագրավելու դա այս իշխանություններին հերացնելն է։ Անհապաղ։ Այո։ Ինչպես կա ճանապարհային քարտեզ, ինչպես եք պատկերացնում հասարակական դրամատրությունները ինչպիսին են։ Մեր հասարակություն, մեր ժողովուրդը անդադար ամենատարբեր միջոցառումների ակցիաների ժամանակ եւ այս ընթացքում էլ պահանջում է վերջնական գործողություններ, կտրուկ գործողություններ։ Պարոն Վանեցյանը սկսել է այդ գործողությունները անցալով ազատության հրապարակով, ներկայացնելով թե ինչի համար ենք հավաքված, թե որ պետք է քննարկենք, խոսենք ժողովրդի հետ, հանրության հետ եւ բոլորին հրավիրել է ազատության հրապարակ։ Պարոն Վանեցյանը երեք նաեւ հայտարարեց, որ համեցեք, եկեք ազատության հրապարակ միասին իրականացնելու այն գործողությունները, որոնք մենք արդեն սկսել ենք։ Մենք բոլորս մենք սկսել ենք ազատության հարաբերակում այդ գործողությունները։ Համեցեք, քննարկենք, միասին որոշենք եւ միասին վերջնականապես հարցը լուծենք, որովհետեւ այլ ընտրանք պարզապես չունենք։ Այսինքն հարաբերակում կանգնել եւ հարաբերակային ճնշման միջոցով գործողությունները, ինչպես նաեւ ասուլիսի ընթացքում պարոմանացան նշեց, գործողությունները ցանցային են, բայց դրանց մանրամասները չենք բացահայտում այսպես հարաբերակայինորեն։ Հասկանալի պատճառներ։ Այո։ Եթե մի կարևոր բան եմ ասեմ, քանի որ այս իշխանության ղեկավարը նույնիսկ մեր ապագայի նկատմամբ արդեն այսպես որոշակի խնդիրներ է օրինակա, այնպես է արել, որ ապագայում էլ մեր պետությունը չկարողանա պահանջներ ունենալ օրինակ օկուպացված տարածքների վերաբերյալ, դիվանագիտական բազմաթիվ խնդիրների շուրջ մենք կարող ենք հիմա ուղղակի հարաբերակայինորեն չխոսենք, վախենալով այն վտանգից, որ այս իշխանության ղեկավարը կարող է պարզապես ամեն ինչ անել, որպեսզի այդ հնարավորությունները եւս բացառվեն։ Օրինակ, քիչ առաջ, երբ ես ներկայացնում եմ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները, մեր իրավաքաղաքական պայմանագրերը, ես չեմ բացառում, որ այդ հնարավորությունը վերացնելու համար, օրինակ, ինքը Ռուսաստանի հետ խզի այդ պայմանագրերը։ Իհարկե չի կարող անել, որովհետեւ ժողովուրդը թույլ չի տա, եւ հենց հրաապարակից վերջնական գործողություններով կգնանք եւ կփոխենք իշխանությունը, կհերացնենք սրանց։ Իդեպ մարզերում ինչ որ բան նախատեսվում։ Մարզերում կան արդեն եւ հասարակական դրամատրությունների ինչպես է։ Տեսեք, համեմատեք, ասենք 2020 թվականի նոյեմբերի 10-ից հետո, հա, ինչ դրամատրություններ էին եւ հիմա ինչ փոփոխություն է տեղի ունեցել։ Մարզերում արդեն կան կտրուկ գործողություններ, Գյումրիում են իրականացնում, Վանաձորում կլինի, ամեն տեղ էլ կլինի, լինելու է, քիչ առաջ, ինչպես եւ ասեցի, ցանցային, ապա կենտրոն գործողություններ հանրության նպատակը ակնհայտ է, մենք գիտենք։ Տրամադրվածությունը եւս վճռական։ Հիմա վերջ մնացել ընդամենը մի քայլ, որպեսզի հանրությունը գա, միասին քննարկենք, վերջնականապես որոշում ընդունենք ճանապարհը եւ գնանք այդ ուղությամբ։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք հայրենիք կուսակցության խորհրդի անդամ Արսեն Բաբայանին։ Կհանդիպենք։